նոր որակ ու նոր ասելիք հյուրանոցային առողջարանային ոլորտում։ Միջազգային հեղինակավոր Ինտերկոնտինենտալ հյուրանոցային ցանցի Holiday Inn-ի ֆրանշիզան 2027-ին ներկայացված կլինի նաև Դիլիջանում՝ Դերժավա ընկերությունների խմբի և Ինտերկոնտինենտալի համագործակցության շնորհիվ։ Այսօր տեղի ունեցավ երկու ընկերությունների ղեկավարների հանդիպումը։ Պայմանագրի վավերացման փուլն ավարտելու նպատակով Հայաստան էր ժամանել Ինտերկոնտինենտալ հյուրանոցային ցանցի տարածաշրջանային զարգացման տնօրեն Ալեքսիս Ֆոյալը։ So this partnership is important for IHG. Հյուրանոցային ցանցի տարածաշրջանային զարգացման տնօրենն այս նախագիծն առանձնացնում է որպես մայրաքաղաքից դուրս խոշոր նախագծի օրինակ։ Capital city of Armenia. Վստահեցնում է, Դերժավայի հետ համագործակցությունը շարունակական է լինելու։ Not only the first one. Դերժավա ընկերությունների խմբի տնօրեն Մարինե Հովակիմյանը հիշեցնում է, սա իրենց երկրորդ համագործակցությունն է Ինտերկոնտինենտալ հյուրանոցային ցանցի հետ։ Առաջինը Crown Plaza Երևան հյուրանոցն է, որը բացումը լիահույս ենք, որ տեղի կունենա շուտով։ Երկրորդ համագործակցությունը Holiday Inn Resort Դիլիջան հյուրանոց առողջարանն է, որը գործելով Դիլիջանի հիասքանչ բնության սրտում, հյուրերին, զբոսաշրջիկներին առաջարկելու է հյուրանոցային բարձրակարգ ծառայությունների փաթեթ։ Այս նախագիծը կյանքի կոչելու համար Դերժավա ընկերությունը պատրաստվում է կատարել շուրջ 7 միլիարդ դրամի ներդրում։ Դիլիջան ռիզորթի վերաբացումը կարծում ենք, որ մեծ ներդրում կլինի մարզի աշխուժացման և համաչափ զարգացման համար։ Сотрудничество. Դիլիջանում հյուրանոցային համալիրը տեղայնացնելու է ցանցի տասնյակ տարիների լավագույն ավանդույթները, ունենալու է միջազգային չափանիշներին համապատասխանող պայմաններ, սպա, բացօթյա և փակ լողավազաններ, սրճարան, մանկական խաղահրապարակ, ինչպես նաև հաշմանդամություն ունեցող անձանց համար հարմարեցված մուտք ու ելք։ Բրիտանական Ինտերկոնտինենտալն աշխարհում կառուցել է 227 հյուրանոց, իսկ Հայաստանում Holiday Inn-ը կլինի երրորդը, բայց առաջինը առանձնանալով որպես առողջարան՝ իր ճարտարապետական և դիզայներական լուծումներով։ Устойчивый. Հյուրանոցի գործարկման աշխատանքները նախատեսված է ավարտել 2027 թվականին։ Դիլիջան Ռեզորտ հյուրանոցային համալիրի տնօրեն Դիանա Միրզոյանը, սակայն, նկատում է։ Այնուամենայնիվ, մինչև 2027 թվականը, մինչև շինարարության ամբողջ ավարտը, Դիլիջան Ռեզորտ հյուրանոցա-ռեստորանային համալիրը շարունակելու է իր գործունեությունը, շարունակելու է քոթեջներով, որոնք լիարժեք վերանորոգված են, ինչպես նաև ռեստորանային համալիրով։ Այնպես որ մենք շարունակելու ենք սպասել և գոհացնել Դիլիջան Ռեզորտում մեր այցելուներին։ Դերժավա գրուպի ներկայացուցիչները նշում են նաև, կարևորելով համայնքի զարգացումը, հյուրանոցային համալիրը կապահովի 100-ից ավելի աշխատատեղ տեղի բնակչության համար։ Զարուհի Դիլանյան, Գևորգ Հարությունյան, 168 ժամ։